Կարդալ մեր սահմանադրությունը և ընդհանուր օրենքները, այս խորհուրդը ոչ թե դատական պրոցեսները ինքը գնում է կարգավորելու որևիցե դատական պրոցես, այլ ինքը վերահսկողություն է սահմանում և այնպիսի միջոցներ են ձեռնարկված դատավորների, նրանց աշխատանքի պայմանների, հետագայում նոր աշխատանքի տեղավորվելու ինչ-որ ժամանակի, որը հնարավորություն կտա, որ դատական օրենսդրությունը ավելի բարձրանա։ Երբեք չի կարելի մտածել, որ այս դատական խորհուրդը, որ եղավ, հաջորդ շաբաթ արդեն դատարանները ամենալավագույն ձևով պիտի աշխատեն։ Այս խորհուրդը մեծ աշխատանքներ ունի և ես կարծում եմ, ունեմ մեկ տարվա ընթացքում արդեն ժողովուրդը կնկատի, որ ինչ-որ ձևի փոփոխություններ կան։ Սովորաբար դատական իրավիճակները այնպիսին է, որ միջ բողոքող կողմ լինում է, այն, ով որ դատի ժամանակ շահում է, դա ուրախանում է, ով դատի ժամանակ չի կարողանում շահել, նա տխրում է և ինչ ասես կարող է ասել կամ չասել։ Բայց պրոցեսները այնպիսին է, որ մենք բոլորս էլ բարեկամներ ունենք, մարդիկ ունենք, որ տարբեր փոխհարաբերությունների մեջ են գտնվում և մենք իմանում ենք ինչ է կատարվում։ Այս խորհուրդը կնպաստի, որ մենք ունենանք դատական ընդհանուր կայուն պրոցեսներ, եթե դատական իշխանությունները Հայաստանում զարգացման վիճակ չապրեն, ինչպես ամբողջ աշխարհում է, կարծում եմ մենք մեծ դժվարություններ կունենանք առաջիկայում։ Դրա համար սահմանադրությունը ստեղծելու ժամանակ ամենակարևորագույն խորհուրդը այս խորհուրդն է, որը սահմանադրության մեջ արձանագրվեց։ Պարոն Սարգսյան, այսօր հաշվի առնելով, որ այս խորհրդում ընդգրկված, այսինքն առաջարկացած ԱԿ-ի կողմից 5 թեկնածուները, ինչպես Նիկոլ Փաշինյանն արդեն նշեց, այդ հիմնական մարդիկ, որոնց շուրջ ուղղակի հասարակությունը չունի վստահություն, ելնելով նրանից, որ քաղաքի անտարկյալներ, ինչպես նշեց Փաշինյանը, հա, եղել շատ են եղել նրանց ղեկավարության ժամանակ եղել են, եւ այլն, կարծում եք, այս մարդիկ հաշվի առնելով, որ պետք է ապակհականացված լինեն իրենց պարտավորությունները կատարելուց, այն մարդիկ են, որոնց շուրջ հասարակությունը իսկապես կկարողանա համախմբել ու մտածել, որ իսկապես կարող է անաչառ կառույց ձևավորվել։ Իմ կարծիքն ու Նիկոլ Փաշինյանի կարծիքը լրիվ տարբերվում են իրարից, ասեմ ինչու, որովհետև երբ մարդ ընդդիմություն էր լինում, ընդդիմության ճամբարում է, ինչ ասես չի խոսում, հենց գալիս է իշխանություն, որ պիտի կարողանա որոշակի գործներություն ծավալել, ստեղծում է նոր ընդդիմություն, որը ինչ-որ մեկը դառնում է ընդդիմություն, այս դեպքում է կասի Նիկոլ Փաշինյանի վերաբերյալ։ Դատական խորհրդի գործունեությունը այնպիսին է, որ նրանք չեն կարող այն պրոցեսները, որոնք մտածում ենք մենք ամենօրյա, որ դատավորները կատարում են, նրանք այդ պրոցեսները չեն էլ, եթե ցանկանան, չեն կարող կատարել։ Ստեղ մնում է, որ նրանք լավ աշխատեն ընդամենը, որպեսզի դատական մարմինները իրենց տեղում գտնվեն։ Այդպես չի, որ ինչ-որ մեկը մի բան է ասում և ամբողջ ազգը փաստորեն դրա մեջ է լինում։ Մենք յուրաքանչյուրս մեր կարծիքներն ունենք և մեր կարծիքներով առաջ ենք գնում։ Եթե ուզում ես, որ այսպես հրամայաբար մարդ ուզում է, որ իր կարծիքը առաջ գնա, դրա համար պիտի աշխատի ժողովրդի հետ, որպեսզի գա իշխանության, որպեսզի իր կարծիքը կարողանա հետագայում իրագործել։ Իսկ մեր ընդդիմությունը ժողովրդի հետ աշխատում է, պարոն Սահակյան։ Ես չեմ կարծում, որ աշխատում է, հիմա արդեն գյուղապետերի ընտրությունների շրջանն է, որևէ ընդդիմությունից հիմնականում մարդ չկա, այսինքն եթե դու չես ուզում գյուղապետեր ունենալ, քաղաքական ամենակարևոր իրադարձությունը պետության մեջ, դա այդ ընտրություններն են, եթե դու ուտե չես ուզում մասնակցես, ինչպես ես գալու իշխանության։ Դու պիտի մասնակցես, պիտի գյուղապետ ունենաս, այդ գյուղապետը պիտի ժողովրդի առջև ծառացած խնդիրներ լուծի, որպեսզի ժողովուրդը հավատա ընդդիմությանը։ Պարոն Սահակյան, եւ այսօր աժերում շատ հնչեց այն հարցը, Հայաստանում քաղ բանտարկյալներ կան, թե ոչ, դուք ինչ եք կարծում։ Ես կարծում եմ, որ չկան։ Տալիս են Ժիրայր Սեֆիլյանի, Գևորգ Սաֆարյանի, Անդրեաս Ղուկասյանի, քաղաքական ընդդրումները հիմնականում առաջացել է քաղաք բանտարկյալների միջոցով, անվտանգական
հուսահատությունը, հենց այդպիսի հուսահատությունը, որոնք սովետական ժամանակաշրջանում քաղաք բանտարկյալներ են եղել և իրենց կյանքն անցկացրել են ամենասարսափելի դրվագներով։ Այսօր եթե քաղաք բանտարկյալը հայտարարելու ընդունակություն ունի, կարող է անմիջապես կապնվել ժողովրդի հետ, կարող է իր տեսակետները նաև բանտարկյալ ժամանակ հայտնել ժողովրդին։ Ես նման պրոցեսները քաղաք բանտարկյալության պրոցեսներ չեն։ Պարզապես մարդիկ են, որոնք որոշակի քաղաքական ծրագրեր ունեն և պայքարում են այդ ծրագրերի համար, բայց եթե այդ ծրագիրը իրագործելու ժամանակ հանցագործություն են կատարում, դա չի նշանակում, դա քաղաք բանտարկյալ է արդեն, հանցագործության համար բռնվածները։